Բնակիչ եմ։ Համայնքների խոշորացման ծրագիր է իրականացվելու, նաև ձեր համայնքը խոշորացման նախնական աշխատանքային քննարկումներում նախնական ծրագրի տակ է։ Դուք ինչքանով համաձայն կլինեք, ինչ խնդիրներ, խոչընդոտներ եք տեսնում և դեմ եք կողմ եք խոշորացման։ Դեմ չեմ, կողմ եմ, դեմ եմ խոշորացման, մանավանդ որ միանա բանի է, կենտրոնը պիտի լինի Դոխսը։ Ես դեմ եմ։ Համաձայն կլինեք խոշորացմանը, եթե Էջմիածնին միանա։ Հա, եթե այտենց հարց կլինի, ավելի լավ է միանա Էջմիածնին, քան թե Դոխսին։ Ինչ խնդիրներ եք տեսնում, դուք որպես բնակիչ ձեզ ինչով է դա խանգարելու։ Հենց առաջի հարցը մի հատ տեղեկանքի համար ես ժամերով պիտի սպասեմ տրանսպորտին կամ ինչ-որ մեկին խնդրեմ, գնամ հասնեմ Դոխս, ուտեղից մի հատ տեղեկանք եկալ եմ, նորից հետ կամ, իմ ամբողջ օրվա ժամանակս կկորի։ Բացի տեղեկանքից ձեզ այդ գյուղապետարանը ինչով… Հարցեր պիտի կլինի, ոնց կ… դեթե արդեն ես չգիտեմ ինչ հարցեր կծակեն ընդեղի հետ, ստեղի… մի հատ մեր համար մոտիկա կարողանում ենք մտնենք մեր գյուղապետարան, մեր հարցերը լուծենք, դուրս գանք։ Բայց գյուղապետարանը հարցեր լուծում, քաղաքային իշխանություններն ասում են, որ երբ որ խոշորացում լինի, ավելի գյուղերին ավելի մեծ ուշադրություն են դարձնելու, բյուջեն մեկ… ես չգիտեմ, պետի ինձ մի հարցրեք դա, ես դեմ եմ, որ միանա այդպես խոշորացման համար Դոխսին, ես կողմ չեմ, դեմ եմ։ Հեռու է, որովհետև Դոխսը դրա։ Հեռու, հեռուն էլ այ, բա ինչի՞ մար, քիչ հատա։ Շատ լավ, ձեր անուն, ազգանունը։ Օնիկ Մնացականյան։ Շնորհակալ եմ, պարոն Մնացականյան։